Ձեր ձեզ պարոն նախարար այս պահին որոնողապրկարական աշխատանքներն արդեն մեկնարկել են թե ոչ? Այո, մեկնարկել են առավոտյան ժամը 8:30-ից մեկնարկել են աշխատանքները, ներկա պահին տարվում է որոնողապրկարական աշխատանքներ։ Կրկին շարունակվում են տարվել այդ աշխատանքները պայթյունի հարակից տարածքում, որտեղից գում հնչել է պայթյունը։ Ներկա պահին որոնողապրկարական աշխատանքները տարվում են ենթադրվող էպիկենտրոնային հատվածում և այնտեղ նաև ըստ տեղեկությունների ենթադրվում է, որ կա քաղաքացի, գտնվել է այդտեղ քաղաքացի պայթյունի պահին, և մենք ամբողջ ուժով տվյալ հատվածում իրականացնում ենք աշխատանքներ։ Ենթադրյալ էպիկենտրոն, ասում եք, ունեք շենքը, այսինքն շինության մասին է խոսքը։ Այո, որտեղից որ տեղի ունեցել բում պայթյունը, որտեղից որ սկսվել է պայթյունի պրոցեսը, հենց այդ հատվածում ենք։ Եվ ի՞նչ է լինելու շինության հետ։ Ապամոնտաժվելու է սա, քանի օրերի հարց է, երբ կարողանան ի վերջո մոտենալ մարդիկ։ Մեզ համար հիմա առաջնային կատարել այն ինժեներական աշխատանքները, որոնք թույլ կտան չխոչընդոտել մեր որոնողապրկարական աշխատանքներին, որից հետո արդեն նոր պետք է քննարկվի շինության հետագա հարցը։ Ներկա պահին մեր առջև չկա դրված նման խնդիր, որովհետև քանի դեռ ունենք չհայտնաբերված քաղաքացի, մենք փորձում ենք այդ մասին չմտածել։ Մոտավոր պատկերացում կա, ինչ ժամկետի մասին է խոսքը, երբ կարողանան գտնել վերջին փնտրվողի։ Հաշվի առնելով, որ նաև որոնման տարածքը բավական նեղացրել եք։ Որոնման տարածքը իհարկե, այո, նեղացել է, ավելի լոկալ վայրում ենք մենք փնտրում, բայց պետք է հաշվի առնենք, որ քանի որ ենթադրվում է, որ հենց այդտեղ է էպիկենտրոնը, պայթյունի, որից առաջացել է թե հրդե և թե հարվածային ալիք, դա իր հերթին բարդություններ է առաջացնում մեզ համար որոնողապրկարական աշխատանքների մասով, քանի որ նման հարվածային ալիքից և նման ջերմաստիճանից, ինչպես նաև օրեր շարունակ այդտեղ նաև գոլորշիացում է տեղի ունեցել, քանի որ կրակը և այնուհետև մենք հանգցրել ենք, այսինքն այդ գոլորշին շանսերը բավականին, շանսերը հուսադրող չեն, բայց եւ այնպես մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի կարողանանք բացազատել այդ հատվածը, օգտագործել մեր շներին օգնությունը եւ նաեւ արդեն մեր որոնողապրկարական խումբը փորձի մուտք գործել տվյալ հատված եւ իրականացնել աշխատանքը։ Ներուժի խնդիր կա։ Կա այսպիսի բան, որ մասնը փորձագիտական կադրերի պակաս կա, փրկարար ծառայողների պակաս կա, ես համալրման որևէ համալրում լինի կամ օգնության կարիք թեկուս այլ երկրների դիմելու։ Այս օրերի ընթացքում պատասխանատու հայտարարում եմ, որ որևէ մարդկային ներուժի, տեխնիկայի, մասնագիտական գիտելիքների որևէ պակաս չի եղել, որևէ երկրից օգնություն խնդրելու կարիք չի եղել։ Մեզ տեղում օգնել են Կարմիր Խաչի կամավորականները և ՈՄԱ հասարակական կազմակերպության կամավորականները, որոնք որ կատարել են հիմնականում այդ ձեռքի աշխատանքը, իսկ Կարմիր Խաչի կամավորականները ունեն մասնագիտացում որոնողապրկարական, ավելի պրոֆեսիոնալ մոտեցումներ են ցուցաբերել, նաև մենք ունենք կինոլոգիական ջոկատ, բայց նաև օգնության են եկել կամավորության սկզբունքով, մեզ հայտնել են, որ ցանկություն ունեն իրենց կինոլոգիական ծառայությունը, այսպես ասած, մատուցել, նաև արտասահմանցի գործընկերներ, կարելի է նաև այդպես անվել, Ռուսաստանի Դաշնությունից է եղել և, եթե չեմ սխալվում, Բելգիայի կամ Ֆրանսիայի, եթե չեմ սխալվում, Բելգիա կամ Ֆրանսիա, իսկ Ռուսաստանինը հստակ է։ Մեզ օգնության կարգով նաև հենց առաջին օրը ռուս-հայկական մարդասիրական արագարձականքման կենտրոնի մեր գործընկերներն են օգնության ձեռք մեկնել, լուսավորություն են ապահովել, ինչպես նաև ATS, իրենց ATS-ով հետախուզում են իրականացրել, ուզում եմ նշել, որ իրականում մենք որևէ մարդկային ներուժի, տեխնիկայի պակաս չենք ունեցել այս օրերի ընթացքում։ Հենց դրանով է պայմանավորված դանդաղությունը, այսինքն դանդաղ չի ամենևին այս պրոցեսը։ Բնականաբար առաջին երկու օրերին էին հատկապես նման կարծիքը հնչում։ Գիտեք, ոնց մենք ըմբռնումով ենք մոտենում, որովհետև հիմնականում նման հարցեր բարձրացրել են անհետ կորածների հարազատները և հաշվի առնելով իրենց էմոցիոնալ ծանր հոգեբանական
իրավիճակը մենք ըմբռնումով եք մոտենում, որովհետև հարազատների համար բնականաբար վարկյանները կարող են տևել ժամեր իրենց ընկալման մեջ։ 4 հարկանի շենք է, հո երկնաքեր չէ, ինչն է պատճառ, որ 4 հարկանի շենքը այդ տարածքը արագ։ Դուք բոլորդ եւ մեր քաղաքացիների շատերը եղել են այստեղ, նաեւ ես վստահ եմ, որ եթերներով տեսել են, այո, 4 հարկանի էր, բայց դուք 3 հարկանի էր, բայց դուք տեսել եք այդ ծավալը, թե ինչ ծավալի փլուզում էր տեղի ունեցել, եւ դա է եղել բարդությունը, եթե մենք չունենայինք ենթադրենք, հա, մարդու որոնվող մարդու հարց չլիներ, մարդկանց հարց չլիներ, բնականաբար այդ աշխատանքները մենք ավելի արագ իրականացնենք, բայց բազմիցս նշել ենք եւ կրկին անգամ նշում ենք, որ մենք ձեռքով աշխատանքը իրականացրել ենք, չենք օգտագործել ծանր տեխնիկա, որպեսզի չվնասենք հավանական ողջ մնացած մարդկանց կամ արդեն իսկ զոհված, բայց զոհված մարդկանց մարմինները չվնասելու համար ամեն ինչ արել ենք, որպեսզի չօգտագործենք ծանր տեխնիկա, այսինքն մենք գիտակցաբար դա արել ենք եւ այո, չենք հերքում, բայց դանդաղության առումով ես ձեզ նշեմ, որ այս ծավալի փլուզումը մոտ 1 հեկտար տարածք մենք արդեն 4-րդ օրը կարելի ասել, որ 90%-ով մաքրած է այդ տարածքը, եւ եթե դուք տեսնեք նաեւ կոնստրուկցիան շենքի, թե ինչ բարդություններ են ընթացքում առաջանում, որովհետեւ մեզ խանգարող տեսյուներ, պանելներ են ի հայտ գալիս, որոնք որ մենք պետք է ապամոնտաժենք, իսկ այդ ապամոնտաժումը իրենից նույնպես խլում է ժամանակ, եւ նաեւ այդ ժամանակը մենք պետք է այնպես կառավարենք, որպեսզի չվնասենք նաեւ մեր փրկարարներին եւ կամավորներին։ Սա նույնպես խնդրում եմ պետք է հաշվի առնել մեր հասարակությունը, որ այստեղ աշխատում են փրկարարներ, կամավորներ, որոնք որ նույն մեր հայրենակիցներն են, մեր քույրերն ու եղբայրները, եւ իրենց կյանքը մեզ համար նույնպես կարեւոր է։ Քանի փրկարար է դուժել աշխատանքների ժամանակ, հիվանդանոց տեղափոխվել։ Հիվանդանոց 2 փրկարար է տեղափոխվել, մեկը ոտքի վնասվածքով, մեկը շատ ծխահարված, սակայն երկուսն էլ բարեբախտաբար երկրորդ օրը հենց դուրս են գրվել, իսկ ընթացիկ 7 փրկարար հենց նշված օրներ ծխահարվել, եւ բազմաթիվ փրկարարներ չեն ծխահարվել, ուղղակի պրոֆիլակտիկ եւ ապահովության համար թթվածին են շնչել, եւ նաեւ իրեն զարգերական ճնշումն է չափվել, ու կարելի ասել, որ ցուցաբերվել է առաջին բուժօգնություն, բայց ոչ բարդություն չի ներկայացրել իրենից։ Մեկ քաղաքացի կա, դեռ դույնականացված չի, գործընթացը դեռ չի ավարտվել։ Գործընթացը չի ավարտվել, այո, մենք ունենք ներկա պահին 16 զոհ, որից նույնականացված են 15-ը։ Պարոն նախարար, իսկ այս պահի դրությամբ իրականացվող աշխատանքներում ավելի շատ փրկարարներն են աշխատում, թե նաև տեխնիկայի ներգրավում կա։ Ներկա պահին հիմնականում հենց այս պահին աշխատում է տեխնիկան, իսկ փրկարարներից աշխատում է մեր հատուկ նշանակության փրկարարական խումբը, մենք շտաբինից տարեցինք եւ նպատակահարմար ենք գտնում, որ այդ հատուկ նշանակության խմբի ուժերով կկարողանանք մենք աշխատանքներ իրականացնել, եւ ընդհանուր առմամբ այստեղ հերթապահության մենք կպահենք 2 հրշեջ փրկարարական մեքենա, որպեսզի հարկ եղած դեպքում հովացման աշխատանքներ տարվի, որովհետև կրակը ամբողջությամբ մարված է, բայց հովացման կարիք առաջանում է, կաշխատի քաղաքացիական տեխնիկան այդ սյուները տեղափոխելուց, եւ հատուկ նշանակության մեր փրկարարական խումբը։ Նեղ մասնագիտական, այո, արդեն նեղ մասնագիտացվել է, եւ մնացած բոլոր փրկարարական խմբերին մենք արդեն գործուղել ենք իրենց տեղակայման, մշտական տեղակայման վայրեր։ Քանի դեռ անհետ կորած քաղաքացին չի հայտնաբերվել եւ դրանից հետո էլ շենքը չի ապամոնտաժվել, մարդկանց մուտքը այն դեպի այն կողմը սահմանափակել լինելու, ինչպես նաեւ հարակից խանութները չեն գործելու։ Մեր գնահատականով, քանի դեռ այս շենքը անգուն է, այնտեղ վտանգավոր է քաղաքացիների մուտքը, որովհետև դա նաև վտանգավոր է փրկարարների համար, ես ուզում եմ նշել, ուղղակի դա մեր աշխատանքն է եւ մենք իրականացնում ենք, իսկ այլ քաղաքացիները ոչ թե ցանկալի, այլ արգելվում է այդ հատվածում ընդհանրապես քայլել կամ լինել այդ հատվածում։ Իսկ հարակից խանութների մասով ինչ կասեք։ Ես ենթադրում եմ, որ եթե խանութը բացվի, բայց այնտեղ օրինակ տեսականորեն ոչ մի քաղաքացի չի գալու, այդ խանութի բացելու իմաստն է կորում, նաև այդ խանութի տիրոջ համար կարող է լինել վտանգավոր։ Բայց հիմա իրենց թույլատրվում է գալ իրենց տարածքներ։ Մենք որտեղ որ բացազատում ենք եւ ունենում ենք հսկողություն,
թույլատրում ենք որոշ բիզնեսմենների, գործարարների գան իրենց ապրանքը տեղափոխեն։